Արցախի ազատամարտիկների միության վարչությունը եւ նրա շուրջ համախմբված երեքվա պատերազմի մասնակիցների ավելի քան 13,000-անոց բանակը իր խորհրդատվությունն է հայտնում վերջին օրերին Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի տավուշի ուղղությամբ հակառակորդի կողմից ձեռնարկվող սադրիչ գործողությունների կապակցությամբ եւ դավորակում ոչ այլ կերպ քան մայր Հայաստանի դեմ իրականացվող բացահայտ ոտնձգություն։ Ավելին, այդ ամենին զուգահեռ արդեն Բաքվում սկսել են պետական մակարդակով կազմակերպված հանրային հավաքներում կոչեր հնչեցվել Արցախը վերագրավելու մասին։ Պայմանավորված իրադարձությունների զարգացման այսօրին ակնթացքով Արցախի ազատամարտիկների միության վարչության նախագահին ընդդիմել միության բոլոր համայնքային եւ տարածքային միավորումների խորհուրդները եւ իրենց պատրաստակամությունը հայտնել առաջին իսկ անհրաժեշտության դեպքում համալրել Արցախի հանրապետության զինված ուժերի շարքերը եւ կանգնել հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Դիմելով Արցախի հանրապետության գերագույն գլխավոր հրամանատարին Արցախի ազատամարտիկների միության բոլոր անդամների անունից վստահեցնում ենք, որ ինչպես երեք, այնպես էլ այսօր ու այսուհետ մենք պատրաստ ենք հանուն Արցախի եւ մեր համազգային շահերի պաշտպանության կատարել ձեր կողմից առաջադրված ցանկացած խնդիր, ասված է ազատամարտիկների միության նախագահի տարածած հայտարարության մեջ։